Сլիմայը մղում է Ռուսաստանը լայնածավալ ուժերի տեղափոխում Ուկրաինայի սահմաններ։ Ռուսաստանի ավտոջանապարհներին նկատել են ռուսական ղվարդիայի խոշոր ստորաբաժանումներ, որոնք ստեսանյութի հենակների շարժվել են դեպի ուկրաինական սահման։ Ռուսական ղվարդիայի խոշոր կազմավորումն այս ուղությամ տեղափոխելու նպատակը մնում է անհայտ։ Սակայն դատելով ներկայացված տեսանյութերից խոսքը հատուկ ստորաբաժանումների մասին է, որոնց մեջ կան նաև զրահատեխնիկա, հաղորդում է ավիաพรոն։ Տեսանյութերում կարելի է տեսնել տեսնել մեծ թվով զրահապողադրիչներ, զրահատեխնիկայի ու ռազմական բեռնատարների մեքենաներ։ Ըստ մի շարք ենթադրությունների կարելի է ենթադրել զորավարժություններն անցկացնելու ռուսական ղվարդիայի մտադրությունների մասին։ Սակայն Ռուսաստանի եւ Ուկրաինայի սահմանին բարձր լարվածության ֆոնին ենթադրվում է, որ ռուսական ղվարդիայի ստորաբաժանումները կարող են օգտագործվել նաեւ սահմանամերտ շրջաններ նամրացնելու համար։ Որոշ տեղեկություններ կան, որ ռուսական ղվարդիայի տեխնիկան տեղափոխվում է նաեւ և գնացքով։ Ամերիկայի ձայնը գրում է. Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը այս շաբաթ լրացուցիչ զորքեր կուղարկի Եվրոպա, երբ գա Ռուսաստանի կողմից Ուկրաինա ներխուժում իրականացնելու ըվտանք։ Մոտ 2000 զինծառայողներ Լեհաստան կուղարկվեն Հյուսիսային Կարոլինա նահանգի Ֆորտ Բրեգից, եւս 1000 ամերիկացի զինվորականներ Ռումինիայում կտեղակայվեն Գերմանիայից։ Այս մասին հաղորդում է Reuters-ը լրատվական գործակալությունը։ Աստ մեծ Բրիտանիայի հետախուզական ալների Ուկրաինայի իշխանի երկայնքով այսօր կուտակվել են ռուսական 105.000 թվակազմով ուժեր։ Սակայն, ինչպես Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլևան է ասել, Ռուսաստանը դեռ բավականաչափ ուժեր չի կուտակել լայնա մասշտաբ ներխուժման համար։ Նրա խոսքերով այս պահին օկնում է նաև դիվանագիտությունը կանխելու համար ռուսական հարձակման վտանգը։ 3 շաբթի օրն Ուկraina կատարած այս ժամանակ մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը մեղադրել է Ռուսաստանին Ուկրաինայի գեղ գին ա դրճանակ պահելու մեջ գուցե ապացույցն այն բանն է որ ռուսաստանը ցունի փողզիջ մանգնալու մտադրություն կրեմլը միտեսակ ծաղրում է մեծ բրիտանիայի վարչապետին ասելով թե նա բոլորովին շփոթված է իսկ բրիտանացի քաղաքական գործիչերին ծաղրում է նրանց հիմարության եւ անտեղյակության համար կրեմլը իր հռետորաբանությունն ուղեց ընդ դեմ ջոնսոնի այն բանից հետո երբ վերջինս չեղյալ հայտարարեց 4-7 օրը պուտինի հետ կայանալի քերախոսազրույցը ռուսաստանի արտգործնախարարության Մոսնակ Մարիա Զախարովանել ավելի առաջ անցնելով ծահրանքի խոսքեր ասած մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Էլիզաբեթ Թրուսի հասցեին վերջինիս այն խոսքերի համար, որոնց համաձայն մեծ Բրիտանիան Բալթյան իր դաշնակիցներին մատակարարումներ է առաքում Սև ծովով։ Մոսկվան շարունակում է երկել Ուկրաինան ու երխուժելու ովը ու վե ծրագիր, սակայն արևմուտքից պահանջում է անվտանգության ամբողջական երաշխիքներ, այդ թվում խոստում, որ Կիևը երբեք չի կարող անթամակցել։

Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում դիմութիան անվան տակ գործում է հակապետական հակահայկական խուլիգանական բանդա։ Միջազգային կառույցներին Հայաստանի Հանրապետության դեմ բողոք են գրել, 20 տարի մեզ շանտաժարեցին։ Հիմա միջազգային կառույցներին են անցել։ Պահանջում եւ զգուշացնում են իրենց մանդատներին համապատասխան արձագանքել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության տապալման աղաղակող փաստերին եւ դիտակցել իրենց պատասխանատվության բաժինը։ Մարդասպաններն ու անպատի Դասալիքները ժողովրդավարությունից են խոսում, քաղքին աշեցեք։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Նարին Փայլակյանը։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը հայտարարել է. Ադրբեջանը օկուպացրել է Լեռնային Ղարաբաղի մի մասը։ Հադրութը, Շուշին դեռևս գտնվում են լղիմի կազմում, բայց այժմ դրանք օկուպացված են Ադրբեջանի կողմից։ Նրանք պետք է լքեն այդ տարածքները եւ թույլ տան Արցախում հանրաքվե անցկացնել։ Իսկ Արցախի բնակիչները պետք է որոշեն իրենց անելիքը, անկախ հայաստանի mass թե այլ կեր։ Զոյա Թադեվոսյանը գրում է Հայաստանում 1 տասնյակից ավելի պետական բուհեր կան, որտեղ տասնյակ հազարավոր պրոֆեսիոնալներ են աշխատում։ Ինչպես վարվենք, եթե այս կամային իշխանությունը չեն կնթունում։ Անդիմադիր ենք աշխատանքից դուրս գանք, որ չասենք իշխանություններին եք ծառայում։ Դա ինչ դամբուլային մտածողություն է։ Բոլոր իշխանություններին ժամանակ էլ աշխատել են պետական բուհում, շարունակում եմ աշխատել, երբ իշխանությունը գողացել է ժողովրդի քվեն, հրաπαրակավ պայքարել եմ նրա դեմ։ Ոչ մի անավոր կամ անդիմադիր իրեն իրավունք չի վերապահել ինձ հանդիմանի հիմա երբ ժողովուրդը հաստատել է իր իշխանությունը այդ ինչ անհանդուրժողական վայնասուն եք բարձրացրել ամբասիր եւ ամպոտեկ իրօք հասարակ շարքային չկամեք նախանց ու պարզunak անբաններ անցյալն ապագա չի դառնում մռացեք մայիս սաֆարյանը գրում է կան այդ պիսի անասուններ որոնք իրենց հայրենասերներ են հրճակում բայց իրենք ու իրենց ընտանիքի ոչ մի անդամ չեն մասնակցել ու չեն մասնակցում հայրենի քի անվտանգության ապահովման այլ ընդհակարակը իրենց խայլերով խոսքերով խարխլում են մեր պետության հիմքերը դրանք ուտիճներ են որ ծնվել են մեր պետության հիմքերը քանդելու համար մեկի անունը արապապյան է մյուսը անբարոյականությունից ծնված մարտիրոսյանն է թող դա դիտան վստահեմ չենտա որովհետև այդ ժամանակ շատ ու շատ, ու շատ բաներ կբացահայտվեն որ հիմա չեմ կարող արտահայտել սպասում եմ armenia 23 րոկայքը գրում է լսեք ադրբեջանի բաքու-այրախաղագից սկսած բոլորը յեղել Հայկական ու Հայաբնակ։ Իսկ Ալիևը ողիմանա, որ ադրբեջանցիների իրական անվանումը հայ ակադեմիկոսի դիպուկ պատասխանը Ալիևին։ Հայաստանի Հանրապետության գա ԱԱ պատմության ինստիտուտի տնօրեն ու պատմական գիտությունների դոկտոր ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանը Արմենպրեսի հետ ունեցած հարցազրույցի ժամանակ անդրադարձ է կատարել Խարվաջարում Ադրբեջանի ղեկավար Ալիևի հողորտանքներին հայկական տարածքների հետ կապված։ Պատմաբանի խոսքով Իլհամ Ալիևը ասում է, թե իբր Սյունիքը, Սևանը, Վարթենիսը, սյունի, Երևանը պատմական ադրբեջանական հողեր են։ Մինչդեռ նախ ներկայիս Ադրբեջան կոչվող Հանրապետության տարածքը ոչ մի աղերս չունի պատմական ադրբատականի, Իրանի հյուսիսային շրջանների հետ, որից թուրքերը ուղակի գողացել են անվանումը 1918 թվականին այդ արհեստածին պետությունը ստեղծելու ժամանակ։ Եվ երկրորդը, ոչ միայն 14-15-րդ դարերը, երբ տարածաշրջաններ թափանցեցին թուրքմենական ցեղերը, եւ առավել եւս ոչ միայն 11-րդ որ երբ առաջին անգամ տարածաշրջանում հայտնվեցին սելջուկ թուրքերը, մեր տարածաշրջանում ներառյալ Արևելյան Հայաստանի Հանրապետությունը ու Վրաստանը, Արևելյան Անդերկովկասը եւ հյուսիսային Իրանը թուրքական ᾱռևից է տեղանվանման կամ էլ թուրքական տարի մասին խոսելը პარզապես ծիծաղելի է։ Ուրեմն Ադրբեջանի Բաքուမှ Իրաքաղաքից սկսած Ատրպատականի, Շաքի, Շիրվանի, Ողչհայոց Արևելից կողմնած, այսինքն մեծ հայքի ուտի Արցախ, Փայտակարան նահանգի դիտարածքները այդ բոլորը եղել են հայանուն եւ հայաբնակ հայկական են եղել ու խոսել թուրքական որևիցե տարի մասին ոչ 11-րդ դարը ուղղակի ծիծաղելի է 6-րդ Աշոտ Մելքոնյանը հատուկեն թուրքեր տարածաշրջանում հայտնվել են մենակ 9-րդ դարում երբ արաբները թուրք վարձկան զինվորականների են վարձել որոնց ཐվում էր օրինակ հայտնի զորավար Բուղան որը 9-րդ դարի կեսերին արշավեց հայաստանի հանրապետության շրջաններով վասպուրականով սյունիքով եւ արցախով եւ ցանը պարտություն տարավ հատկապես արցախում քթիշ ամրոցում 854 թվականին Եսայի Աբու Մուսե Իշխանից ավելացրեց Մասնագետը այնպես որ այնինչ ասում է Իլհամ Ալիևը բացահայտ կեղծիք է ու մանիպուլյացիա տարածաշրջանը թուրքական-ադրբեջանական ներկայացնելու համար ասում է Աշոտ Մելքոնյանը այն հարցին թե որն է ադրբեջանցիների իսկական անվանումը պարոն Մելքոնյանը ասաց կովկասյան թաթարներ ու ավելացրեց թաթարի իմաստով նշանակում է քոչվորներ Զայգեզուրից 1921 թվականի հուլիսի կեսերին Գարեգին Նժդեհի հերա անալուց հետո խորհրդային երկրի зерքը ոչ մեկ չեր կարող բռնել եթե նա որոշեր զայգեզուրա ադրբեջանին հանձնել եթե չարեց ուրեմն հասկանում էր որ այդ հայկական սեպը բան թյուրքիզմի ճանապարին ամենամեծ խանգարող փաստն է yezrapakets ashot melkonianan